Հովհաննեսյան Սիրանուշի նորածինները Եղյակը ծնվել է մեր կենտրոնում ապրիլի 25-ին Կեսարյան հատման ճանապարհով։ Սիրանուշի սա երրորդ հղիությունն է, երրորդ ծնդաբերությունն է, տանում է երկու տղա, գեստացիայով 32-33 շաբաթական է։ Առաջին նորածինը ծնվել է 1,670 գրամ քաշով աղջիկ, երկրորդը 1,500 գրամ քաշով տղա և երրորդը 1,400 գրամ քաշով աղջիկ։ Երեք նորածինը ունեցել են շնչական խանգարումների երևույթներ, դրվել են բաբո սիպապ, սարքին են միացվել, եղել են վերակենդանացման բաժանմունքում, վիճակներ եղել են բավականին ծանր, ունեցել են մարսողական խնդիրներ, դեղնուկ, անեմիա զարգացե երեքի մոտ էլ, երկուսը ստացել են էրիտրոցիտար զանգված, նաև ունեցել են անհասցան ռետինոպաթիա, որոնցից մեկը նաև վիրահատվել է մեր կենտրոնում աչքի։ Այժմ բոլոր երեք նորածիների վիճակը բավարար է, անցել են բոլոր սկրինինգային հետազոտությունները և այժմ դուրս են գրվում 53 օրեկան հասակում, քաշերն է 800-ից 900 գրամ քաշ ավելացած։ Տղուանուսը Դուսին, Լաուրան, Նարեկը։ Որև անցանք։ Մենք ուրախացանք շատ։ Հետո որոշել ենք լավ պահենք։ Խնամենք։ Հետո երեքին կատանք։ Շշունք։ Երեքին խաղացնենք։ Կայլասկոպ շունք։ Իմ քույրիկները ուզում են դառնան բժիշկ, իսկ ապերը զինվոր։ Մենք էլ զինվոր։ Ես է գնդապետ։ Ha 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 ha!